Փրկութիանն հատмар մտածիր։ Քայլեր, որ մեզանից է պահանջվում։ Պահանջվում է մեզանից ժողովուրդ։ Ամենքիդ կյանքում Աստված իր խնամքն ու գործն արել է։ Սակայն եթե մտածենք, դա մեզանից էր, որ փրկվեցինք այսինչ աղետից, այնինչ փորձանքից, տարբեր նեղություններից, դա շնորհված կլինենք դա աստծո ողորմությունն էր որ հասցներ մեզ այն օրվան որ մենք կարող լինենք լսել Քրիստոսի մասին ապաշխարելու հնարավորություն ստանալ որ կորուսչ չգնանք ոչ մեկից երառվել չենք մարթի քերթով գալիս անցնում են այս կյանքում ոչ մեկ անmahչի սակայն աստված չի որոշել որ մարդը միայն այս երևացող աշխարով Ֆիզիկական աշխարում ապրի եւ վերջ մարտը հոգի է։ Դա նաեւ ցույց է տալիս, որ հոգեւորապես պիտի ապրի մարտը։ Փաստում է Հիսուսի հարություն առնելը, որ Քրիստոս ցույց տվեց, որ համերտյալ աշխարակա նահարություն առավ։ Եվ սա նաեւ փաստ է մեզ համար, որ նրան հուսացողնալ ամօթով պիտի չմնա։ Եվ աստված շնորհեց ամեն մեկից, որ ինչ որ մեկի միջոցով այս բարի լույսը հրաշք գործը հասնի, մենք լսենք այդ մասին։ Մարդկանց միջոցով յեղավ այդ օրնությունը մեզ, սակայն աստծո հսկողությամբ է աստծո ձեռքով։ Դա պատահական չէր։ Այդտիսի մի պ եղավ գործ քարաքելոցից կկարtham, մի պ եղավ, որ Մի խումբ հավաքված մարդիկ լսում էին Պողոս Աراقյալի խոսքերը։ Կարդացամ Գորցկ Աراقելոցի 16-րդ գլխից 13-ից 15 համարները։ Շապաթորը քաղաքից դուրս գնացին դեպի գետը։ Որտեղ որ սովոր էին աղոթք անելու եւ նստած խոսում էին ժողովրդ ժողովված կանանց հետ եւ Միքին անունը Լիդիա, ծիրանավաճար։ Կիվատիդա քահակից Աստվածավաղ միանձնավորություն լսեց խոսքը, որի ծիրդը տերը բացեց, որ Պողոսի խոսացածներին մտի կան, այսինքն՝ աշադրություն դարձնեն։ Եվ երբ որ նա եւ իր տունը մկրտվեցին, աղաչեց ասելով. եթե ինձ դիրոչ հավատացած համարեք, մտեք իմ տունը, մնացեք եւ birnat atets tarav mes, aysink stipec vor manan irens ir tunumtnen. Ays knoch masin, yete nakatumeq shat hamarot e grvats ays tervaka. Shat karch, bayts bavakan jameri zruts ays knoch aprumneri nerkayatsnuma ays kine minchev ait khos kelesel inchpisi anznavorutyuner. Ar ev duran og anznavorutyuner. Շատերի համար դժվար է չի առևտուրի մեջ լինել մաքուր։ Ասում են, եթե առևտուրանող է, ուրեմն խափող է։ Բայց այստիս ինչ է այս հանձնահարություն, ասում են Աստվածավախ հանձնահարություն է։ Աստվածավախ հանձնահարություն է, երբ որ լսում ես խոսքը, ինչպես մենք մեր կյանքում ծիրոշ մասին լսել ենք, վկայություն ենք ընդունել։ Եվ այս վկայությունը, երբ որ լսում ես, մտածում ես, դերն էլ նրա ծիրտը ծածեց օսս հոգու ներգործություն եղավ որ կարողանամ հասկանալ այդ կարևոր թեման հասկանալ բերկչի կատարած բերկագործության մասին եւ հավատալ ու ընդունել այնպիսի մի վերաբերմունք ցույց տվեց որ ինքը իր տան վրայել ազացություն ունեցավ որ իր ընտանիքն էլ հավատան քրիստոսին ընդունեն եւ մկրտվեն ጢրոջ անունով Պատկերացնում եք, կարճ է պատմում դրվակը, բայց երևում է նրա խոսքը լսելու աստծո գործ եղավ իր սրտում, տեսնելով աստված նրա աստվածավախությունը։ Ինչս բարի կյանքով ապրելու փապակը շնորհեց այդ կյանք ա, կարողությունը, որ հասկանա խոսքը։ Մենզ էլ է, է շնորհել այդ կարողությունը, որ մենք էլ հասկանանք, մտածենք ինչ լսեցինք։ Սակայն հաջորդ քայլ նորից մեզանից կահված ի՞նչ պատասխան տվեցինք այդ փրկագործության լուրը որը լսեցինք։ Այս կինը իր ազդեցությունը իր ընտանիքի վրա նույնիսկ Երևանից ինչ-որսի պատասխան է տալիս։ Ես ընդունում եմ աստծո ողորթուն։ Իմ տեր ու փրկիչ, եւ նրա անունով մկրտվես նույնիսկ ընտանիքը։ Հետո երևում է, չէ՞, որ մարդ, որ ծիրոջը ընդունել է, ծիրոջն նկատմամբ եւ աստծո ժողովրդին նկատմամբ Ակնացանք եւ հարգանք ունի։ Ստիպեց այս մարդկանց որի ճտունը մնան։ Հարգանք ուզեց ցույց տալ։ Իերկե, ինչպես այսօր այդ օրը, այդ օրերին էլ Պողոս Արաքյալի պես մարդիկ, որ նայում է շատ են ժամանակի սով զգում։ Նրանց համար հեշտ չեր ժամանակ դրամադրել, բայց ճիշտել չեր, որ չմտներ այդ ճտունը։ Մտավ այդ ճտունը, որովհետեւ առհամարված չզգար այդ ինը, նրա հավատքը որպես հավատացյալ ճանաչելով մտան այդ տունը ոնց որ ասած նրանել հավատացյալ ճանաչելու այս տունը մտնելով ծույցտան այդ հարգանքը ծույցտան նրա առաջին բնականաբար հաց ուտելու համար չէր այլ հավատացյալին ավելի հաստատելու նպաստելու կայլ էր սա այս ամբողջ որնա ես լիթիայի վերաբերմունքը Աստուծո վախենալով ապրում է։ Շատերն էլ ասում են՝ ես էլ իմ կյանքի մեջ ձգտել եմ Աստուծո վախենալով ապրել։ Ես շնորհից աստնված դեսնելով, կայս ձգտումը, որ հավատাস Աստծո։ Քրիստոսին այդ փրկագործության լույսը հաստի քո ականջներին։ Դա հաստում է մարտու ձեռքով, այո։ Պետք է հաստի վերջի վերջո այն անձանց ձեռքով, որոնք Ճաշակել են այդ փրկությունը, ընդունել են նրան, հավատում են, որ ունեն փրկություն, եւ իրենց հավատքն են քեզ այդ գիսում։ Դա անկենթան վկայություն չի։ Մարտ պիտի խոսիմ ես այդ, որը ապրում է այդ ուրախության հավատքի։ Հավատքով Քրիստոսին Տեր ընդունած ապրում է։ Նրանց միջոցով պիտի լինի այս վկայությունը։ Սակայն եթե մարտը միջոցով է, մարտիկ մտածում է, դե մարտ երելի խոսեց։ Դա աստծո գործեր է։ Եվ եթե դու հավատում ես սա, նույնպես Աստծո անմիջական ազդեցությունն է քեզ վրա։ Դու ինչպես կպատասխանես Լիդիայի նման, ընդունես Հիսուսին Տեր ու Փրկիչ։ Աստված մեզ օրհնի։ Մենք ինքներս մեր փրկությունը պահելու ջանք պիտի անենք։ Քրիստոս ծରି ճնորեց սա, օժնեց մեզ, հասկանանք, սակայն մենք ջանք պիտի անենք որ դա պահենք։ Մեր դեմ լուրջ պայքարներ կան մանավանդ այս օրերում։ Նեղություն, դժվարություն։ Նույնիսկ ասենք բարի միտք է, չէ, որ Աստված պատվիրում է ողջ աշխարհին ակուտի, marsh որ պիտի աշխاتی ընտանիքի համար հոգս հոքա, սակայն աշհадրություն դարձրեք ապաշխարելը, աստուն դառնալը, բերկություն ընդունելը ամենակարևոր հարցն է։ Եթե մտածես, որ ես Փրկություն ընդունեմ, ինչի ընտանիքիս համար հոգ չեմ անելու, հոգ է սանելու։ Սակայն երբ որ դու փրկություն ընդ, ես ընդունում Հիսուսին դառնում, ընտանիքիդ համար ամենամեծ օգնություն ես սանում։ Իվերջո նպաստում ես, որ նրանք էլ Լիդիայի նման աշխատանք ես անում, նպաստում ես, որ նրանք էլ փրկությունը ընդունեն։ Սա ավելի մեծ օրհնություն է քո ընտանիքի համար, քան հաց ու ջուր տալը։ Թե ի վաստո պատվերն է որ աշխատես զույլությամբ չապրես։ Բայց տեսեք երբեմն մարդիկ ընկնում են ուրիշ ազդեցությունների տակ։ Հակոբոսի նամակում գրված մի հատված կարդամ 4-րդ գլխից 13-ից 17 համարները։ Ահա ով դուք, որ ասում եք, թե այսօր եւեկուց գնանք այսինչ քաղաքը, Եվ այնտեղ մի տարի լինենք եւ վաճառենք եւ շահենք Դուք որ չգիտեք ուծվա օրը։ Ինչպիսի բան է ձեր ձեր կյանքը։ Որ մի շոքի է գողոշու նման, որ մի քիչ ժամանակ յերևում է եւ հետո աներևույթանում։ Փոխանակ որ պետք էր ասիք, եթե դերեք ամենա եւ ապրենք, այս բանը կամ այն բանը կանենք։ Բայց հիմա Պարզենու եք ձեր ամբարտավանությունովը, ամբարտավանությունումը։ Ամեն այդպիսի པարծանքը չարություն է։ Նրա համար մեrg է, ով որ բարին գիտենա եւ չանեն։ Այս հատվածում խոսում է որ մարտը ինքն է, մտածում ծрақջեր կազմում եւ այնպիսի ծрақջեր, որ իր ինքնավստահությունից է բխում, իր ինքննուրունից ոչ թե Աստծո կամ փնտրելուց։ Տես որն է քո կամքը։ Գնամ այսինչ տեղը, թե ոչ։ Արդյոք ճիշտ է։ Այսպես չէ։ Գնամ եւ այսինչ գործ անեմ, այնիշ բան անեմ։ Ուշադրություն դարձեք կոուչ ընթանուր։ Որն է քո կամքը։ Տիրոջը հարցնես, որ կո փրկությունը չկործնես։ Սա շատ կարևոր է։ Ճիշտ է, այս հարցացում խոսում է, որ դուք այսպես եք մտածում, ծրագրեր եք կազմում, բայց լինում է պահեր, որ Մարտը դառնում է աստուն ապաշխարում, ոչ միայն իրենը մտքեր գալիս, ինչ որ ծրագրեր, որ առանց աստուծո առաջնորդությունը հարցնելու է, այլ նաև մարտիկ են խոսում։ Հարազատներ են հայտնվում, եւ սկսում են առաջարկել, «եսի չտեղ არი, մեզ մոտ არი, մենք լավ պլաններ ենք ազմել, գործեր ենք ձեռնարկել»։ Բայց արդեն պիտի մտածես, բաներ կա, որ սկի հարցնել էլ պետք չի դիրոճ։ Եթե ուշադրություն դարձնես դու կհասկանաս սա ստոց ոճագրի մեջ է թե ոչ։ Եթե գնամ, գուցե եւ շահեմ էլ։ Բայց առաջին մեծ հարստությունը, ֆրկությունըս կկորցնեմ, կሞរանամ անգամ մտածել տիրոջ մասին, այն մեծ ֆրկագործությունը, որ հրաշ գործը կատարել է մարդկության համար, որ հասել է ինտիմիդ կobacillus ինչպես Լիդիայի միդ կobacillus, հասկացել եմ այս ամենը որ Հիսուս աշխարհի փրկիչն է նա ինքն փրկիչն է եւ ի՞նչ պլաններ եմ կազմում արդյոք այս պլանները ինքն չեն հերացնելու աստծու ինչքանով եմ վստահ որ ես կարող եմ այդ մարզկանց մարզկանցից մատուցված այդ ծրագրերի մեջ մտնել ու ի՞նչու ռանալ փրկչի մասին շատերը մոռանում են Շատ մարտիկ տարիներ կործրեցին մանավանդ իրենց այвели երանդուն յերիտասար տարիներ, որ կարծում էին աշխատենք մի բան հետ կցենք, որ այդ երանդուն տարիներին ավելի շատ կարային ավետարանը կարդալ, ծիրոջ վարթապետությունը սովորել, զարգանալ հոգևոր հարցերում, ճիշտ կյանքը իրենց դասավորելու, աստու առաշորդությունը հասկանալ կրթվասինելով, բայց կործրեցին Անցան տարիներ, տեսան, որ աշխատեցին, աշխատեցին, այնինչ որ նպատակ էին դրել, որ աշխատեին հաշաբերելու են, մի բան ավելացնեն, չեղավ։ Նույնը մնաց, գուցե նույնիսկ ավտքեր ավելացան։ Ուզում է գիրք կարդալ, մարդիկ, որոնք տարիներ կորցրեցին, զգում են, որ չի առաջվապես չի, միք հարթում չի։ Իրոք պիտի շղճալ Տեր ներից։ Ինչ համար առաջինը դու ես եղել։ Ես դրա համար եմ գործել շատ կարևոր բաներ։ Իայ դու ելին միտքը obacillus էր, միտք ինչպես այն ծիրանավաճար Լիդիայի միտքը բացեց բացեցիր։ Սիրտը բացեցիր, որ խոսքը հասկանա։ Իմ միտքը դու բացել էիր, լսում էի քարոզը հասկանում, կարդում էի, մտածում էի խոսքերիդ վրա հիմա առաջված չի։ Բան եմ գործել։ Աստու այդ ղնանքն ու առաջնորդությունը դերը ներից զբճացողներին որ վերականգնվի այդ օրմությունը նորոգվեն ասուց առնեն այն ինչ որ կորցրել են որոնք իսկ կարողանան ծիրոջ խոսքի վրա մտածել դա հարստություն է ժողովուրդ մենք երկրից բան չենք տանելու ֆիզիկական նյութական բայց բան ունենք տանելու քրիստոսի մասին ճանաչողությունը Կյանքի մեջ եղող watt եւ լավ հարցերի չարի բարի դիտություն, որ մեզ այսօր հասկացողություն է տվել դա տեսնենք։ Երկնքում էր Ավիսիա քրիստակապետը, բայց չարություն գործեց եւ կորցրեց այդ իր հնարավորությունները, իր փառավոր դիսկը։ Մենք էլ չկորցնենք։ Ունենանք այդ հրստությունը։ Այսօր երկու ապրելով անիմաս չեն դառնում հավատացյալի կյանքը։ Իմաստավորվեց Իմաստավորվեց ավետարանի գիտությունը ձերբերելու հնարավորությամբ։ Դու հարստանում ես աստծո գիտությունով, իրավունք աರ್ಥարություն ճանաչեցող գիտությունով, աստուն ճանաչելու այդ հարստությունով։ Մի թե սա ձեզ համար ցանկ չի, ավելի մեծ ցանկ է, քան երկարավոր հարստությունը, որ ոչինչ չենք տանելու։ Բայց մարտքանս համար համոզված եgek։ Շատերի համար հարստությունը բերը դառնում է ծանրություն տեսեք՝ մի երբ կարդամ մարկոսի ավետարանից 10-րդ գլխից կկարդամ 17-ից 27 համարները այնտեղիս ճանապարհ գնալիս մեկը վազելով եկավ ծուն զունք դրեց նրան հարցնում էր եւ ասում՝ բարի վարթապետ ի՞նչ գործեմ որ հավիտենական կյանքը ժառանգեմ Հիսուսն էլ ասեց նրան. Ինչու ես ինձ բարի ասում։ Ո՞վ ով բարի չկա, բայց միայն մեկը՝ Աստված։ Նու ասենք չեմ ուզում այս շատ զանգանալ այս հատվացի վրա, ուղակի հարցը սա է, որ Հիսուսի մարտքային կողն է ճանաչում։ Հիսուսին բարի լինելու այդ պատճառը, որ Աստծո Աստված է Քրիստոսն Աստված է, դա չգիտեր։ Դա մտածում էր, որ ինքն էլ Հիսուսի նման մարդ է եւ Այդպես էլ, ասենց ասացը, նրանալով կարծում էր, որ իր օրենքը օրենք կատարելով, բարի մարտու համбав ձերբերելով փրկության կարաչան կարժանանա, Քրիստոս ցույց տվեց, որ միայն Աստված է բարին։ Իհարկե, սա մեջ է, որ նաև աստծով մարտ կարող է բարի լինել, եւ Քրիստոս, որ բարի է, որովհետեւ նրանում Աստված էր։ Բայց այս յերիտասարտը սա չգիտեր։ Սակայն շառնակությունում Ոչadrutyun dartserek khosume na tiroch asmen bari vartapit inch gortsem vor havitenakan kyanq jarrangem Hesus el ases nran inchu es inz bari asum vocho bari chka bats miayn mek en astvats pat viranknere gites mi shnatsi ir mi spanir mi gogatsi ir mi sut vkayir mi zrkir ko hayre mayre patvir Նայլ պատա հանդ við յիվասեց նրան։ Վարդապետ, այդ ամենը ինձ երախալույսից պահելեմ։ Հիսուսն նրան նայեց եւ նրան սիրեց ու ասեց նրան. Մեկ բան ապակասեքես։ Գնա ինչ որ ունես ծախիր եւ ահկատներին դուր ու գանց կունենաս երկնքումը եւ խաչն առած եկ ինձ հետեւ։ Նայլ այն խոսք այն խոսքի համար դժվարացած գնաց տրտմամբ հերացավ ծiroչից որովհետև շատ ունեցվածք ուներ Հիսուսը շուրջ նայելով ասեց իր աշակերտերին ինչքան դժվար է որ հարստություն ունեցողներն աստու արքայությունը ու մտնեն աշակերտները զարմանում էին նրա խոսքերի վրա բայց Հիսուսը դարձյալ պատասխանեց եւ ասեց նրանց որթակներ որքան դժվար է որ Հարստության վրա հուսացողները Աստուարքայությունը մտնեն։ Ավելի հեշտ է, որ ուղտնասեղի ցակովն անցնե, քան թե հարուստն Աստուարքայությունը մտնե։ նրան Եվ նրանք առավել եւ զարմանում էին իրար ասելով, «Ապա ով կարող է բերկվել»։ Հիսուս ել նրանց մտիկտովավ եւ ասեց. «Մարդկանց կողմանը անկարելի է, այլ ոչ թե Աստծո կողմանը»։ Որովհետեւ ամեն բան կարելի է Աստծո կողմանը։ Աստում դարձողին աստված կարող է փրկել։ Այո, մարդ ինքիշ զորությամ չի կարող ազատվել իր ընgery անող կապանքներից։ Այս յերիտասարթի կապանքը ունեցածներ։ Նրա երկիրը կապողը դա է։ Եվ խոսկերի մեջ նույնիսկ տիրոջ խոսկերի մեջ երևում է, որ ինչպես շատ մարդիկ այսօր, որ մի որոշակի հարստություն ունեն, մեկին օգնում են, լավություն են անում, մի աղքատի հաց են տալիս, բայց չեն ապաշխարում մտածում են որ իրենց այս գործերով կարթարանան եւ շատ ավելի հուսացած են իրենց այս բարեգործության իրենց հարստության քանաստո պատրաստված փրկությանը որ խաչի գործը կատար, կատարվեց քրիստոսով ավելի շատ իրենց ունեց ունեցվածքին կամ բարեգործությանն են նայում որ կարժանանան մտնել երկինք բայց այդպես չի նույնիսկ այդ ունեցվածքը կապում է մարտու Եվ որ Տեր ասեց գնա ունեցված կծախի դուր ահկատներին, այսինքն քես կատերինիցյան խանգարողը դա է։ Այդ յերիտասարտի թույլտեղը դա էր։ Մարտը կարող է հարստտինել, բայց կապված չունի հարստության հետ։ Կորցնել հարստությունը, բայց իր կյանքը չկորցնի։ Սակայն շատերը դժվարանում են կորցնել ունեցվածք դժվարանում են այսօր մենք թեգուզ այս տեղաբնակները շատերը դա կարող անձամբ չենք տեսել բայց կարող ենք հասկանալ որ մեր հայրենակիցները նե Ղարաբաղում ապրող ժողովուրդը որ այս պատերազների պատառով տարիներով ձերկ վերաստու ընդեղ ամեն ինչ թողեցին եւ դուրս եկան Ղարաբաղից բայց իրենց անձի չկորցրեցին ապրում են Դե այս իրկարու ժամանակավոր կյանքի մեջ են, բայց ապրում են։ Դառնան տիրոջը, հավիցյանն էլ կապրեն։ Սա նաև դաս է մեզ բոլորիս։ Տեսեք, կարող է եւ քո ունեցվածքը այսպես մեկ օրում կորցնես, մեկ քանի ժամում։ Պատմում են շատերը, որ մենք չենք պատկերացնում, որ այսպես է լինելու։ Երեկոյան քնելուց առաջ ծառակրերը էին կազմում, ի՞նչ պիտի անենք եւ գիշերը դուրս եծեցին ասացին արակ հավաքեք ձեր առաջնային իրերը, կարևոր բaragannerը եւ դուրս եկեք այստեղից վտանգից սպառնում հենց 기շերով այսինքն ժամերի մեջ իմացան որ պիտի դուրս կան գույছে ոմանք գիտեին շուտ բայց հիմնական մասը ժողովրդի ժամերի մեջ իմացան որ պիտի դուրս կան բայց իրականում անձերը չկործրեցին երբեմն որ հանդիպում եմ մարդկանց ասում են մարդկան, սա בורulis դաս է որ մենք երկրից բան չենք տանելու այլ պիտի մենք ապաշխարենք որ մի օր էլ այս երկրից ենք բաժանվելու այս յերիտասարտի համար էլ նման զրուց եղավ որ Տերն ասեց բայց դա համա շատ դժվար էր այնտեղ մարդկանց ասացին ուրիշ չարճ ունեք պիտի դուրս գաք Ղարաբաղից այստեղ ասում են ինքնակամ թող քո հարստությունը ինքնակամ կտարիչ սա Կապան կծсай մերժիր աստուն դարձիր Քո երջանկությունը թող լինի Աստված Քո հարստություն ինքը Տեր Հիսուսը նա լինի Դժվար էր երիտասարտի համար եւ նույնիսկ աշակերտներն էլ զարմանում էին թե ինչպես կարող է դինել եթե հարուստը չմտնի երկնքի արքայություն ելով պիտի մտնի Գործես ça մտածեն։ Հարույսը որ ավելի շատ բարեգործություններ կարածել է անել, ունեցածքի ունեցել, արել է։ Բայց եթե չապաշխարի չա չի մտնի երկինք։ Եվ ապաշխարության խանգարում է նույնիսկ հարստությանը, հարստությունը։ Ինչքան دشվար է այն մարդun, որ հարստության վրայ է հուսացած։ Աստված մեզ օգնական, ժողովուրդ ջան, թեգուզ մենք այսօր այնպես չի, որ շատերը եսի ոչինչեր ունեն, բայց Մեքմեք փափագում են։ Միայն հարստության հարստություն ունենալ ունեցողը չէ, այլ ունենալու փափագ ունեցողի համար է դժվար։ Դեր հարույս չի, բայց ծрақջում է հարստանալ, եւ այնպիսի ծрақներ եկածում որ խանգարում են իրենապաշխարիցան։ Առանց ծիրոջ առաջորդություն բան մի արեք։ Ծիրոջ առաջորդությունն էլ սա է։ Ավետարանը քննրիր։ Ավետարանի խոսքը Որ քեզ կյանք է։ Սա է կոմնային օրնությունը, սա է կոմնա մեծ հարստությունը։ Եթե մի բան pity անես, որ քեզ Աստուծ հեռացնի կամ մի աշխատանք ընդրես, որը չկարողանաս աղօթել ու գիրք կարդալ, verch ժամանակըդ վերջացավ, ուրեմն դա Աստուծ չի, թե քո այնտեղ եկամուտը շատ է։ Դա Աստուծ չի, սա սո կամքի արդեն։ Էլ հարցնելու բան էլ չունենք։ Կարող է ինչ-որ հարցեր լինեն, որ նրբություններ, խորհրդակցության կարիք ունենա։ Բայց եթե մար տեսնում ե אביտանը խոսքից ձգկվելու է, ուրեմն դա սոքամք չէ։ Մաթեոս אביտարանուն այսպես է խոսում։ Մաթեոս אביտարանի 6-րդ գլխում 31-ի համารից միջև 34 համարը։ Ուրեմն հոգսմի անեկ ասելով թե ինչ պիտի ուտեք կամ ինչ պիտի խմեք կամ ինչ պիտի հագնեք, որովհետև այդ ամենքը հեթանոցներ են խնդրում որովհետև ձեր երկնավոր հայրը գիտե որ այդ, այդ ամենը պետք է ձեզ սակայն առաջ ասու արքայությունը եւ ներարդարությունը խնդրեցեք եւ այդ ամենը կտրվի ձեզ ուրեմն եկուծվա համար հոգս մի անեք որովհետև եկուծվա օրը իր համար հոգս կանե օրվա համար բավական է իր նեղությունը Գարցիս որ 34 համարն էլ կարդում ենք ավելի ենք հասկանում այստեղ խոսքային մասին ի՞նչ է որ մարդ չաշխատի Այդու եթե մտածում ես հետագա հետագա տարիներիդ համար հարստություն գիտես, գուտակես, ակուծվա համար։ Հոգասանես, այսօր քեզ ձրկելով, ավետարանի խոսքը լսելուց, քո հոգիվոր աճի համար խնամք անելուց քեզ ձրկես։ Չփահես այդ ամենը քո փրկությանը համար չմտածես։ Ուm իբրև հետագա օրերի համար էս մտածում, խրատե տալիս է այստեղ դերը։ Երբ որ գկայ վախավորը, վախավոր խնամքն էլ կլինի աստծուց, այդ հոգսերի պատասխանն էլ կլինի բավարարվիր եղածածովըդ։ Դու այսօր քես ասած փրկության ավետարանը ընդունիր, այսինքն Հիսուս Քրիստոսին ընդունիր, սա է քեզ համար ավետիքը։ Նա քո փրկիչն է, նա ոժո եղավ քեզ համար։ Հաճվեց եւ իր արյան գնով մեզ գնեց, որ իր համաշող ողորտինենք։ Ընթնող այսպես է ընթանում. ո, որ հավատա, չի կորչի։ Այլ հավիդյան գապրի։ Հավատքից քալնել ինչպես լիդյան, հաստատուն պահում է եւ հետեւում ծiroջ այսպես էլ մենք պիտի լինենք։ Աստված ձեզ օրհնի օկնական լինի։ Գույսե ոմանք այսօր պետք է իրենց ընդդրությունը հաստատեն։ Իմաստակցել են գուցե շատ անգամ ժողովների, բայց այս մասին, որ Հիսուս Քրիստոսին հաստատուն Տեր ու Փրկիչ ընդունել, ընդունումը մեր որոշումը նրան հետևելու վերջնական եւ հավիտենական որոշում լինի գուցե այսօր է մարդու համար այդ որոշման արտահայտումը, որ պիտի լինի Աստծո առաջին։ Եթե դու հասկանում ես, որ այս քայլը դեր կատարված չի գոյանկում։ Խնդրիր հիմ այս աղօթքում։ Այս քայլը հաստատում կատարիր, հավիտենական ընտրություն պիտի մարտա կատարի, ոչ թե միայն օրվա նեղություններից ազատվելու, այլ ես ուզում եմ Տեր Աստված հավերժ լինել քեզ հետ, Տեր Հիսուս։ Ընդունել քեզ Տեր ու փրկիչ, այդ քո փրկարար գործը, ընդունել եւ ապրել քեզանով։ Աղոթենք։ Տերը մեզ օրհնի։